շարեմ, զալիվկեն անում ենք, հետո ռիադ-ռիադ, որ հանգարց այն մնացածին չվնասենք, չփլվի։ Բջնի Սուրբ Աստվածածին եկեղեցու շինարարական աշխատանքի ընթացքի մասին վարպետ Վահրամն է պատմում։ Նախ քանդում են վերջին վերանորոգումից մնացած շաղախը, որը տարիների ընթացքում ջրի պատճառով քայքայվել է։ Այնուհետև տեղադրում են քարերը։ Եկեղեցու այդ հատվածի խիստ վթարային վիճակն առաջին անգամ 2 տարի առաջ է նկատվել, երբ ավանդատան հյուսիսային մասի քայքայված պատից քարեր ընկել։ Ջրի հոսք էինք ունենում ներսը, եւ այս հատվածները, որ ավակալած են, ջրի հոսքի հետևանք են։ Հետևաբար ջուրը մտնելով քարի շաղախի արանքը նաև քայքայել է, դրա հետևանքն է դրսի այդ վնասված տարածքը, ներսի կողմը չի հասցել դեռևս շատ վնասել։ Եկեղեցին կառուցվել է 11-րդ դարում, ժամանակի նշանավոր հոգևոր կենտրոններից է եղել։ Բազմիցս նորոգվել է վերջին անգամ 1950-ական թվականներին։ Պատմամշակութային կարևոր կոթողի նորոգման համար կառավարությունը 7 միլիոն դրամ է տրամադրել։ Աշխատանքն այս ամսվա սկզբին է մեկնարկել, ավարտը նախատեսվում է օգոստոսին։ Ստեփան Ղազարյանի խոսքով նորոգումն անհրաժեշտություն էր, ուշացման դեպքում հնարավոր է նույնիսկ փլուզում լիներ։ Գյուղացիները փայտե հենակներ էին տեղադրել, սակայն դա երկարաժամկետ լուծում չէր։ Տեղադրել են առաջին քարը, ասենք ըստ եկեղեցու 4-րդը, 5-րդը եւ 6-րդը։ Մեզ մնացել է 7-րդ, 8-րդ քարը տեղադրենք մի քանի օրից հետո, որ ասենք ծածկասալերի արդեն ամրակայման աշխատանքների հերթական շերտերը տեղադրենք ու ծածկասալերը։ Ծածկասալերը հիմա պատրաստվում է, մշակվում է։ Եկեղեցու գմբեթն էլ խնդիր ունի քարը ընկել։ Պատմության եւ մշակույթի հուշարձանների պահպանության վարչության պետի խոսքով խնդիրների լուծումը ստարաժեշտության է տրվում։ Վստահաբար նորոգումների կարիք ունեցող հատվածներ էլի կան, մասնավորապես օրինակ Վեղարի ծածկը կամ ծածկասալերում խնդիրներ կան, որոնք տեսել ենք, սակայն այս պահին հրատապ միջամտության կարիքը այդ պատի հատվածում էր։ Հարություն Վանյանի խոսքով Հայաստանում շատ այլ եկեղեցիներ կան, որոնք վերանորոգման կարիք ունեն։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը ամրակայման, նորոգման եւ վերականգնման գիտանախագծային փաստաթղթերի մրցույթ է հայտարարել։ Առաջիկայում կվերանորոգվեն տեխնիկական լուրջ խնդիրներ ունեցող Բագրանի Շուշանավանք եկեղեցին եւ Բարձրակաշի Սուրբ Գրիգոր վանական համալիրը։ Լուսինե Գրիգորյան, Մհեր Գիրակոսյան, Էդգար Դավթյան, Լուրեր։